Քննարկում ենք հարց 33-ը, մինչ հարցը ներկայացնել ասեմ, հարգելի գործընկերներ, որ մենք չզեկուցվող հարցերի փաթեթում այսօր աշխատանքից ազատել ենք Արագածոտնի մարզպետ Դավիթ Գևորգյանին, եւ ես մինչ նոր մարզպետի թեկնածությունը ներկայացնելը պարոն Գևորգյանին ուզում եմ շնորհակալություն հայտնել Արագածոտնի մարզպետի պաշտոնում իր կատարած աշխատանքի համար. Իսկ այժմ ներկայացնում եմ Ռազմիկ Պետրոսյանին, Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզպետ նշանակելու հարցը. Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան. Խնդրեմ, պարոն Սանոսյան. Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության սահմանադրության 163-րդ հոդվածի 2-րդ մասով եւ տարածքային կառավարման մասին օրենքի 6-րդ հոդվածի առաջին մասով Հայաստանի Հանրապետության կառավարության քննարկման է ներկայացվում Ռազմիկ Պետրոսյանին Արագածոտնի մարզպետ նշանակելու հարցը։ Խնդրում եմ ձեր համաձայնությունը։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյանը դահլիճում ներկա է, հարգելի գործընկերներ, հարցեր ունեք, պարոն Պետրոսյան, նստեք, պարոն Պետրոս։ Կան հարցեր, չկան, նստեք, պարոն Պետրոս։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ Ռազմիկ Պետրոսյանին Արագածոտնի մարզպետ նշանակելուն, դեմ չունենք, որոշումը կայացված է, պարոն Պետրոսյան, շնորհավորում եմ ձեզ, հաջողություններ եմ մաղթում, խնդրեմ, եթե ասելիք ունեք, նստեք։ Մեծ արգո, պարոն վարչապետ, կառավարության հարգարժան անդամներ, շնորհակալություն վստահության համար։ Վստահ եմ, որ իմ աշխատանքով կարդարացնում ես վստահությունը, իշխան մեր ի բարօրություն մեր ժողովրդի, մեր պետականության։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մեր